Ирдус Прайм Резиденс. Еревани Норкен Трона. Բարև ձեզ, սա մայրենի 3 մաս 1 գրքի կազմն է, այնպիսին, ինչպիսին պիտի տպվեր։ Ուզում եմ մասնագիտական տեսանկյունից բացատրել այն տեխնիկական խնդիրները, որոնք ոմանք համարում են միտումնավոր գործողություն։ Սա արտաքին տեսքն է, կազմված է 3 շերտերից։ Մենք տեսնում ենք միայն արտաքին շերտը։ Ձևավորողը ցանկացել է կազմի ներքևի հատվածում ստանալ առաջին հատվածի գույնը, ինչի համար տեղադրել է կազմի հետևի մասում կազմի դիմային պատկերը, ավելացրել գունային գրադիենտ նկարը ծածկելու նպատակով։ Ֆայլը տեխնիկապես ուսումնասիրելիս տակի շերտը տեսանելի չի եղել, բայց երբ գունաբաժանման մեքենան արծածել է ամբողջը, չի ճանաչել և չէր կարող ճանաչել այդ գունային գրադիենտը։ Ինչի արդյունքում երկրորդ շերտը անտեսել է մեքենան, երրորդ շերտի պատկերը արտահայտվել է առաջին շերտի տակ և երևում է դրոշով տղան կրակի կողքը։ Այստեղ ոչ մի միտումնավոր արված գործողություն չկա, սրանք տեխնիկական խնդիրներ են, որոնք հաճախ պատահում են տպագրության ոլորտում։ Շնորհակալություն։